Կներես, որ հարցրեցի ու վատ վիճակի մեջ դրեցի քեզ։ Հավատա, որ մայրն էլ ա տանջվել։ Երևի պետք է չխոսենք։ Մի աղջիկ ամեն ինչ գիտի Արայի մասին։ Ինձ մոտ էլ են տպավորությունն ա, որ գիտի։ Ինչ խոսք, բավականին հետաքրքիր զրույց։ Չես դու։ Հանգստացի միակ։ Սաշ թող։ Քեզ չեմ ասել ձենդ կտրի։ Թող ձերքը, Սաշ։ Սաշ թող ասում եմ։ Թող։ Սաշ։ Լեռները կհիշեն։ Այսօր Armenia Premium-ի եթերում։